Ուստի, եթե գերագուրը կայտակրեցնե իմ եղբայրս, միս պիտի չուդեմ Հավիդյան, որպես իմ եղբայրս չկայտակրեցնեմ. Տարբեր տեսակ համոզումներ կան, դգար համոզումներ կան, անձնական համոզումներ կան և խոր համոզումներ կան. Սկսենք դգար համոզումներեն. Եղավոսը, որ Հիսուսը մահվան տարավարդեց, դգար համոզումն էր. Ան գադարյալ օրեն համոզված էր, թե Հիսուս անմեր էր, և թե անոր թեմ եղած անպաստանությունները ճշմարիտ չէին. Երբ հրյա գրոնապետներ ներկայացան Պիլատոսի արդյանին առջև, անորը սինթե Հիսուսը ըմպոստ մնե հռոմեական կայսրության թեմ, որ մարդոց կկաչալե Հռոմի դուրք չվճարել։ Պիլատոսը կիցավ, որ այս կանհետեթ անպաստանություն մներ, կիցավ, որ սուրբ զրպարտություն մներ, որդև եթե Հիսուս իսկապես ըմպոստ մայ լար, եթե ժողովրդին կաչալերած լար, որ Հռոմին դուրք չվճարեին, անմիջապես գծերպակալվեր և գխաչվեր։ Հռոմեացները իրենց կառավարության թեմ ըմպոստներուն գյանքը շարունակելու արդյունքը չէին դար։ Բիարոսի գինը անորը զգուշացուց, որ անմեղ արյուն չտապե, բայց ինքը այդ զգուշ անոր ալգարավորություն չտպավ։ Վստահ եմ, որ հետաքային խղճի հայտ ունեցավ, որդև անմեղ մարդմը մահվան տարավարդեց։ Միջի այլոց կուզեմ իշել, թե ղպտի ուղափար եկեղեցին Բիարոսի գնոջ գճանչնա որպես սուրբ, ուրեմն ղպտի եկեղեցվով սուրբերու անվանացանին մեջ Բիարոսի գնոջ անունն ալ կրված է, որդև անոնք գավատան, թե աստված մասնավոր հայտությունը պետք է հրած լարանոր, որ իր ամուսնին զգուշացներ անմեղ արյուն չտապելու։ Հետո կան անձնական համոզումներ, ինչպես Պողոս հրակյալը գսե, եթե գերագուրը իմ եղբայրս պիտի կայտարեցնե, Հավիդյան միս պիտի չուդեմ։ Հռոմի մեջ ապրող քրիստոնյաները պաշտված են երկու խումբերում։ Մեկ խումբ մգար, որոնք փանչարագեր էին, ոչ թե առողջապահական պատճառներու համար, առորդև կգարձային, թե այդ միսը ուտելով պիտի բղծվեին, քանի որ այդ միսը ներկայացված էր չաստվածներուն, կամ ընծայված էր չաստվածներուն։ Իսկ մյուս խումբը, մյուս քրիստոնյաները գարձային, թե գաղային չաստվածները գոյություն չունին, ուրեմն չէին գնարբամը բղծել։ Չաստվածը գոյություն չունի, չի գնարբամը բղծել, չի գնարվնաս մասնել ոյու մեգուն, ուրեմն թե պանչարեղներ ուդեին և թե միս ուդեին։ Հիմա Պողոս հրակյալը չի սեր անոնք, որոնք միս չեն ուդեր, ձայրահեղականներ են, խենտ անխելք մարդիկ են անոնց կարևորություն միտակ։ Ոչ, անոնցվով հետաքրքրված էր, անոնց հավիտենական փրկությունով հետաքրքրված էր և գսե, եթե իմ միս ուտել անոնց պիտի կայտարեցնեմ, միս ուտել է գրաժարին։ Ուրեմն պետք է կարևորություն դարձնենք մեր վարքին և անոր աստեցության, մեր վարքը ինչ տեսակ աստեցություն պիտի ունենա մեր
հավատագիտ եղբայրներուն եւ քույրերուն վրա։ Եթե մեր վարկը թեև ճիշտ է, որոշ մարդոց կթարգեցնե, կխրճեցնե, հետո պետք է վարանին քան։ Այդքան խոր համոզումներ, որ ամենակարևորն է։ Հովսեփը խոր համոզում ուներ, թե պետք է իր անձը ամբից պահեր ամեն տեսակ անապականությունները, երբ փորձվեցավ շնչում գործելու, ասավ չեմ գնարաս ահրելի մեղքը գործել, Հովսեփին համար իր կյանքի ամբողջությունը ավելի կարևոր էր, քան որևէ առավելություններ։ Եթե Հովսեփը դեղի դար այդ կնոջ, շատ առավելություններ կլի ստանար։ Այդ կինը, որուն ամուսինը բարձրաստիճան պաշտոնյան մներ Եգիպտոսի կառավարության մեջ, իր ամուսնին պիտի առաջարկեր, որ Հովսեփին բարձր պաշտոն դար։ Բայց Հովսեփը չուզեց առավելությունները ստանալ իր ամբողջությունը զոհելով։ Հեսուն, երբ տեսավ իր ժողովուրդը, ժողովրդի մեկ մասը Աստծո փոխարեն պահալ վաշտեին, անոնց ասավ, այսօր ընդրեցեք, որում պիտի հետևիք, որում պիտի վաշտեք, եթե պահալ Աստված է, անոր վաշտեցեք, եթե Եհովան է ձերը, անոր ավելանի եք, հելո ավելցուտը սելով, բայց ես և իմ ընտանիքս որոշած ենք Աստծո հնազանդիլ և ամոր հետ։ Խոր համոզում ուներ Հեսու, թե Եհովան միակ Աստվածն է, որ պաշտամունքի արժանի էր։ Հովհաննես Մկրտիչը քաջություն և խոր համոզում ունեցավ հերոթե թագավորին, կործած մեղքը թատավարտել։ Հովհաննես Մկրտիչը ներկայացավ հերոթե թագավորին առջև և ասավ, իրավունք չունիս եղբորդ կնոջ հետ ամուսնանալու, երբ եղբայրը դեռ ողջ է։ Եվ անոր համար փանդարկվեցավ և գլխատվեցավ։ Բայց Հովհաննես Մկրտիչը չէր գնար ճշմարտությունը չխոսեր, չէր գնար լուր մնալ, երբ Աստծո ճշմարտության թեմ արարքը կգդարվեր։ Թանել մարգարեն խոր համոզում ուներ, թե պետք էր օր երեք անգամ աղոթել։ Իր սովորությունն էր օր երեք անգամ աղոթել և իր աղոթած ժամանակ իր նիճասենյակի պատանները բաց պահել, որպեսզի իր թրացները տեսնեին, կամ վկայություն մտար իր աղոթելը իր թրացներում։ Թանել մարգարեն այդ ժամանակ կպաշտավոր էր վարսիկ կայսրության մեջ։ Վարսկաստանը դավալեց և խորդագեց Պապելոնի կայսրությունը։ Եվ Թանել, որ մեծ պաշտոն էր Պապելոնյան կայսրության մեջ, նույն պաշտոնը ունեցավ, շարունակեց ունենալ վարսից կայսրության մեջ։ Իր գործակիցները իր մենախանձեցան և ասին, ինչու այս օտարացքի հրեան այսքան բարձր պաշտոն ունի։ Ուզեցին թավադրություն մտարել Դանիելիթյան։ Մոտեցան վարսիկ թագավորին, անոր փաղջեցին, քովեցին, պարապանեցին և ասին, դեռ արկա, հրաման դուր, որ երեք օրվա ընթացքին մարդ ոևէ Աստծո չաղոթե, եթե մարդ խնդրանք մտնա, պետք է Պարսկաստանի թագավորին ներկայացնել թրակ։ Եվ թագավորն ըստորագրեց այս օրենքը։ Պատմութենենք գիտենք, թե Պարսից օրենքները անփոփոխ են, և երբ թագավորը օրենք մաներ, չէր գնար փոխել ձան։ Եթե օրենքը հղեր և հետ անդրադառնա, թե օրենքը սխալ էր, չէր գնար փոխել ձան։ Պարսիկներու օրենքը անփոփոխ էր։ Երբ Դանիել իմացավ այս տեսակ օրենքը հղված էր, ինչ էր, իր սովորությունը փոխեց, ոչ, շարունակեց օր երեք անգամ աղոթել,
Եվ աղթա ճանակ իրնը չսար իր պատմանները պացը։ Գրնարս էլ երեկ որ չեմ աղտեր, որդև այս որենքը ժամանակավոր է, երեկ որվա որենք է։ Սպասեմ երեկ որ էր անցնիմ, հետո իմ աղոթելը վսկսիմ։ Գրնարս էլ թող կարդնի և ձածուկ երբով աղոթեմ, բայց անալ չրա։ Որդև խոր համոզումն էր, թե իր ընտրած ապրելակերպը ճիշտ էր, իր հավատքը ճիշտ էր։ Պետրոս և Հովհաննես առաքյալներ, Հիսուսի հարութենեն վերջ, սկսան ավելեն պատկանը կարուզել Երուսաղեմի ամեն թաղամասերում մեջ, հրեաներում կարավարիչները անոնց ոչ թե միան թելատրեցին, այլ նաև հրահանգեցին, որ Հիսուսի անունով Երուսաղեմի մեջ կարուսություն չկատարեն։ Բայց իրենք շարունակեցին Հիսուսի ավետարանը հրճակել, ծերպակալվեցան, դատարան կշվեցան և կահանավետը, որ թալավորն էր անոնց ասավ, միտը մենք ձեզի ճսինք, որ Հիսուսանով կարոշչությունտենք և դուք Երուսաղեմ քաղաքը դատնու վրա առած եք ձեր կարոշչությունով։ Հովհաննես և Պետրոս առաքյալները ասին, մենք պետք է Աստծո անազանդինք, քան թե մարդոց։ Երեմիա մարգարեն խոր համոզում ուներ, թե իր պատկանները ճիշտ էին և Աստծուց մեջ ստացված։ Այդ ժամանակ Հութայի թագավորության իշխանները կսկային, թե պապելանցները մեծ վտանգ ունեին իրենց ապահովության և անկախության համար։ Անոնք կանգնեցին, որ պապելանցները օրմը արշավեին Հութայի երկրի վրա, Երուսաղեմի վրա։ Եվ ուրեմն իրենց պաշտպանությունը, իրենց երկրի պաշտպանությունը ապահովելու համար անոնք որոշեցին Եգիպտոսի հետ դաշնակից լինել։ Եգիպտոսը իրենց ժամանակ նկար, Եգիպտոսը իրենց շնամին էր, բայց ուզեցին Եգիպտոսի հետ հաշտվել, անոնց հետ հաշտության տաշիկ կնքել, որտեղ եթե պապելոնցները արշավեին Երուսաղեմի վրա, Եգիպտացները պիտի գային իրենց օգնել։ Եվ կարծեին, թե Եգիպտացները օգնությունով պիտի կարողանան պապելոնցներուն բարդության մատնել։ Երեմիա մարգարեն կիցավ, ասոնց ծրակիր ինչ էր, և անոնց ասավ, Աստված ինձի ցույց տվավ, որ ձեր ծրակիրը պիտի ծախողի։ Եթե գուզեք Երուսաղեմ քաղաքը ապահով մնա պապելոնացիներին, մեկ բան պետք է ունենաք, պետք է աբաշխարեք և Աստծո վերադառնաք խոր զղջումով, Աստված միայն կարող է պահպանել այս քաղաքը։ Եգիպտացները ձեր օգնության պիտի չկան, և պապելոնցները արշավեին Երուսաղեմի վրա, Եգիպտացները պիտի չկան ձեզ օգնելու, և պապելոնցները ձեզի քերի պիտի դանին։ Հութայի կառավարիչները, Հութայի երկրի կառավարիչները կողջ մնացին Երեմիայի մարգարեն։ Թագավորը մակաղատ արավ Երեմիայի ձեռքեն, պատրեց և վարարանին, բալադի վարարանին մեջ նետեց ու այրեց։ Եվ էլ օրամայից, որ Երեմիան փանդարվի, անխեղճ մարդուն փանդը նետեցին, որտև Աստծո պատկամը հրճավելու քաջությունը ունեցավ։ Երեմիան իր համոզումները չփոխեց բարականներու հետ հարմարվելու համար։ Եվ վերջին օրանքը, որ ուզեմ հիշել, Դանիել մարգարեի երեք ընկերներուն օրինակը, փորձարությունն էր, Սետրակ, Միսակ և Աբեդնագով։ Այս երեք երիտասարդներ չուզեցին Նաբուկոդոնոսոր թագավորի կանգնեցուցած ուրկին առջև խոնարհել, և անոր համար ներվեցան տնոցիմը մեջ։ Ինչ որ աչքարու է հետևյալն է, Նաբուկոդոնոսոր թագավորը Բաբելոնի քեր իշխանը, որմը երազմը տեսավ, երազմի մեջ տեսավ արձամը, և որ փարգացած է դարբեր մեդալները, և հետո իր խորը թադուններուն
որոնք մոքեր էին, պախտակուշակներ էին, գախարդներ էին, անունցը սաղ թե իր դեսած երազը մորսած էր։ Ես կարծեմ, որ Նաբուկոդոնոսորը իր երազը չմորցավ, բայց այնպես ցեվածուց է մորցած էր, որտև կասկած ուներ իր գախարդներուն, պախտակուշակներուն վրա։ Եվ ուզեց վստահել, թե անոնց ասածները սուտ էին։ Ուրեմն անոնց ասավ, երազմը ես հա, բայց հիմա չեմ մորցած եմ, եթե դուք իսկապես կարողություն ունիք ձաձուկ և քաղաքի բաները հայտնելու, հիմա ինձսեք ինչ երազ է սա և հետո ինձի դվեք կարող մեկնաբանությունը։ Անոնք ասին թագավոր, մենք չենք նարը կորցնել, մեզի երազը պատմեն, մենք կպացատրենք, երազը քեզի կպացատրենք, բայց նախ երազը մեզի պատմեն, և նա նոսավ, եթե դուք ինձի չսեք ինչ երազ է սա և չմեկնաբանեք այդ երազը, ձեր բոլորին սպանել պիտի դան։ Իհարկե Դանիել թագավորը կարողացավ երազը մեկնաբանել, Դանիելը թագավորին առջև ներկայացավ, որ ինքնալ իմաստուն մարտերեն մեկն էր, Բաբիլոնի իմաստուն մարտերեն մեկը Դանիելն էր, և անալ պիտի սպանվեր, եթե թագավորին երազը չգրնար հիշել և մեկնաբանել։ Դանիել գեցասավով թագավորդուն երազ մտեց արջևրդ արձամը կանգնածել, գլուխը ոսկի, թևեր ու բուրց կարձատ, փորը, զիստը, գրինց, ոտկերը երգած, դա կարձա, ճիշտ, ճիշտ կոսից, ճիշտ հրատ երազը, որ ես տեսա։ Երոսավ այդ արձանի գլուխը ոսկին թույ ես, գրնակ տեսնեղ թե նապտոն ինչ կան հրջվեցավ, ուրախացավ, վարդացավ, ես եմ գլուխը ոսկին, բայց հետո Դանիել ասավ, թագավորությունդ հավիտյան պիտի չմնա, քեզի պիտի հաջորդե ավելի նվազ հարուստ պետությունը, արձատը, արձատ գուրցքը, թե վերը խորտանշեն մարած և պարսից պետությունը, և անոնք կասությունդ պիտի դաբավե։ Հետո պիտի կա պարսիկներեն ավելի նվազ հարուստ պետությունը, բղինցը բխորտանշեր ունած մեծ ընդահարիցանտրի կայսությունը։ Եվ անոր բիտար չորդեր երկատը ավելի նվազ հարուստ բերությումը, որ հրովն էր։ Հիմա այս պացադությունը լսել են վերջ, նա պոտոզոր նա թագավոր կողջ մնած։ Դանիելի երրորդ գլուխի մեջ, հաջորդ գլուխի մեջ կարդանք, թե մեծ արձամը շնել դվավ, որ ամպողջովին ոսկի է շինված էր, 90 ոտք պարձություն էր, 90 ոտք լայն, և հրամայեց, որ ամեն մարդ զնարատրե այդ արձանին։ Դեսակմը ծևովմը Նաբուկոդոնոս թագավոր ուզեցսել, ես աստծո պատկամը չեմ ընդունիր, ես չեմ ընդունիր, որ իմ թագավորությունը ժամանակավոր է, ես գավարան, որ իմ թագավորությունը հավիտյան է, և ասոր ոսկեզ լրիվ ոսկեզոց արձամը շնեց, արձամը շնեց, որ կուլխեմ ինչե ոտքը ոսկի էր։ Սետրակ Միսակ Ավիտնակով մերժեցին ծնրատրել, ամեն մարդի կծունգի է գան այդ արձանին արջև, այս երեկ երդասատները ոտքի մնացին։ Թագավորը անոնց հիշեցուց, թե ինչ պատիժ պետք էր դրվեր անոնց, անոնք ասին, Աստվածը, որում մենք կպաշտենք, կարող է մեզ ազատել կուրցերկեն, բայց եթե նույնիսկ մեզ չազատել, մենք չենք գրնար մեր հավատքը պոխել, մեր Աստվածը չենք ուրանար։ Եվ Աստված պրգեց անոնց այդ հնոցեն։ Վերջա ես, գտեսնեք, թե ինչպես Սետրակ Միսակ Ավիտնակովը խոր համոզում ունեին, զորավոր համոզում ունեին, և այդ համոզումը անխախտ և անփոփոխ պահեցին։ Հիսուս կսե, ով որ ինձ ուրանա մարդոց արջև, ես ալ անոր պիտ ուրանամ իմ քորս արջև։ Դերը շնորհեմ, որ մեր համոզումները, մեր կրոնական համոզումները պահենք և հավատարիմ մնանք անոնց մեր երկյանքի բոլոր դևողության ընթացքին։ Եվ հիմա դերունական օգ երգելով պիտի եզրափակենք Տեր Աստծո պաշտամունքը։